This is Sagan Meram. How are you supposed to go now? Yes. Natoru te çigideyi bu dutentay sahta bu mekanını lök bozdu. Cüneyt. Sağıtel işbala tek ağrı. Sağıtel. Yedir sağı çavı tarım. Meram yedir sırtı. Mesut. Karim davya ve muhasıstı. Sağıt karı ve mağrımız miçe vasılımıstı. Baş müsanka milyarı tengalu. Yüz peresmenke hoskem çıtıven. Yedirin temelimiz pek. Çünkü bilgilerin Yola katana kimdi teçek tanı, bayt var hasta zeretse emelenin bir tane metrten zararı uçan bura ki hasta tanı. Biz tedin mi kaptan eke, şey prosto kaptan mı tanı. Ve bu sağın sağı kalan, ve bu sağı tut, şat şağı kalan, şat. Biz çekiden, iş tevzun ayıra, iş tevzun şehrin hasta timanam, zeytiz timanam. Tevzunları amar kenerek yargı. Bayt en vurduk sağıt şempiyonek, vons şempiyonek elek, ayta şempiyonel barsı çakatım hete günüm. Eti yahut doku sayısı sağıt çavır tanım. Yine iş çok çok tarik etmezsiz, tek şahvek nedir? Türkiye'nin çözümleri mamman insen koydum. Ayşe siz tek uzun şahvek. Ayşe siz ben şeri demo, öyle mi? Ayşe tek uzun şahvek. Batali Boraz'a maysın şahbet çöp kaldı şahbet. Bir de dedin canı sana kum. Boraz zor ki suçadına kal usta zor ki ve zor ki ki lul zor ka. Sen havayı buyaman muyaman sen havayı bari de ila amarçı. Bir an sen ki ta sen ki ta ila hazar usulü kadarı belli de tuğlaştırın. Yese sağlık sağlık alın. Ben de masum ben de sen lafım. Regina Prazyana Facebook-յան իր էջում գրել է. Այն, որ Գարեգին Բ-ն իրավիճակին չի տիրապետում, դա միանշանակ է. Մայրաթորում ու ողջ հայ եկեղեցում արշակ եպիսկոպոս Խաչատրյանը բոլորին համոզել կամ վախեցրել է, որ շուտով Քոչարյանը գալու է իշխանության, ու այդ ժամանակ ինքը արշակը բոլորի հանդեպ դաժան հաշվեհարդար կտեսնի, եթե հիմա Քոչարյանի բոլոր քայլերին չաջակցեն։ Իրականում արշակին բուծողը իհարկե Գարեգինն է։ Բայց հիմա Գարեգինի եւ Արշակի միջև լուրջ բախում կա։ Արշակը տիրապետում է Գարեգինի ֆինանսական մախինացիաներին եւ անընդհատ շարգում է, որ կհրապարակի դրանք, եւ Գարեգինը կյանքի մնացած օրերը կանցկացնի ԱԱԾ-ն կողում։ Ու երբ որ Արշակը տերտերների շրջանակներում թարախ է գեներացնում կառավարության ու ԱԺ-ի դեմ, տերտերները կարծում են, թե Արշակը խոսում է Գարեգինի անունից։ Իհարկե, Գարեգինը շատ ուժեղ վախենում էր Քոչարյանից։ Քոչարյանը հզոր կոմպրոմատներ ունի Գարեգինի վրա։ Կոմպրոմատների մի հսկայական բաժին վերաբերվում է 1999 հոկտեմբերի 27-ի կաթողիկոսական ընտրությունների կեղծիքներին։ Կեղծիկ ու կաշարկով կաթողիկոս դառնալուց հետո նոր Գարեգինի սեռական մոլագառություններն են ու ֆինանսական մախինացիաները։ Գարեգինը արդեն 1-2 մտերի մարդու մոտ խոստովանում է, որ կրակն է անցել Քոչարյանի ձեռքը։ Իրականում Քոչարյանը շատ դժգոհ է Գարեգինից ու իր պլանների մեջ մտնում է Գարեգինին ինչ որ ձևով գահանկեց անելով արշակին կաթողիկոս դարձնելը։ Ի դեպ, Արշակը Անժելա Թովմասյանի բարեկամն է։ Երկուսն էլ Կամիշլից են արմատներով եւ քրդախոսների ընտանիքներից ծերված։ Իբրև Գարեգինին եւ Արշակին բնութագրող ընդհանուր գիծ կարելի է ասել երկուսի դեպքում էլ սեռական կյանքը ոչ թե սեռական է զուտ, այլ երևակայության սահմանները ջնջող եւ բարոյական ամեն նորմ ոտնակող անող անասնագազանական մի մոլեգնություն։ Իրենք սեռական կապեր են հաստատում,
ակտեր ունենում մարդկանց տանջելու, նվաստացնելու, կոմպրոմատ հավաքելու, իրենց չեղած եսի իշխանության տիրույթը ընդլայնելու համար, եւ նշանակություն չունի, թե ում հետ են սեռական ակտ ունենում։ Իրենց համար ոչ մի խտրականություն չկա։ Շարունակելի։ Քաղաքացին պետք է պաշտպանված լինի, բիզնեսը պետք է պաշտպանված լինի։ Նախագահը հանդես է եկել դասախոսությամբ, ռադար է եմգրում է։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում այսօր հանդես է եկել պետության դերի ժամանակակից ընկալումները խորագիրը կրող դասախոսությամբ։ Մեր շրջապատում, մեր տարածաշրջանում, ընդհանրապես աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների շրջանակում երևույթներ կան, որոնք մեկնաբանելու կարիք ունեն, և այդ մեկնաբանությունների մեջ պետք է լինեն նաև տեսական դատողություններ կամ տեսական մեկնաբանություններ։ Այդ առումով ամենակարևոր թեման պետության դերի մասին խոսակցություններն են։ Շատ դեպքերում, երբ խոսում ենք մեր շրջապատող միջավայրի, պետության կամ իշխանության գործողությունների մասին, մոռանում ենք, թե ինչ է նշանակում պետություն, ասել է նախագահ Խաչատուրյանը։ Նրա խոսքով այն միջավայրը, որում հիմա ապրում ենք, և այն միջավայրը, որ մենք ունեցել ենք խորհրդային տարիներին կամ դրանից անմիջապես հետո, լրիվ այլ է։ Այն պահանջները, որոնք ներկայացվել են պետությանը խորհրդային տարիներին, 1990-ականներին և հիմա, բոլորովին այլ են, ասել է նախագահ Խաչատուրյանը, նշելով, որ պետության դերի մասին խոսելը շատ կարևոր դարձավ COVID-19 համավարակի ընթացքում։ Նախագահը ներկայացրել է համավարակի բռնկման արդյունքում առաջացած դժվարությունները, դրանք հաղթահարելու ուղղությամբ աշխարհի տարբեր պետությունների ձեռնարկած քայլերը, Հայաստանի մոտեցումները։ Հանրապետության նախագահը խոսել է նաև պետական ինստիտուտների դերի, տնտեսությունում պետության ներկայության անհրաժեշտության և պետական գործառույթների մասին։ Համատարած ավելի շատ գերակշռող են այն տեսակետները, որ պետության կարգավորիչ դերը պետք է ավելի մեծացնել։ Տնտեսագետներս փորձում են ասել, թե որն է ամենակարևորը։ Պետությունն ինչ պետք է անի, այս հարցը դերևս քննարկումների տեղեկ է տալիս։ Ընդհանուր առմամբ, պետությունն առաջին հերթին իհարկե պետք է պաշտպանի սեփականության իրավունքը, լուծի կոնֆլիկտները, կարգավորի իրավական դաշտը, քաղաքացին պետք է պաշտպանված լինի, բիզնեսը պետք է պաշտպանված լինի։ Այս հարցերում իհարկե պետությունը դեր ունի, պետք է դրամադրի այնպիսի բարիքներ, որոնք մասնավոր հատվածը չի կարող տալ։ Սա պայմանական է, քանի որ ժամանակի ընթացքում բարիքների դրամադրման գործառույթները ևս փոխվում են։ Սոչիից հետո և Վաշինգտոնից առաջ Հայաստանի պարզ հարցը ու տրամաբանված պահանջը։ Նոյեմբերի 7-ին Վաշինգտոնի ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հովանու ներքո տեղի կունենա Հայաստանի ու և Ադրբեջանի արտգործնախարարների հերթական հանդիպումը։ Վաշինգտոնյան հանդիպումը հաջորդում է Սոչիի եռակողմ վեաժողովին և այնտեղ ընդունված հայտարարությանը։ Եվ առաջին հարցը, որ առաջանում է այդ կապակցվածությամբ, այն է, թե Վաշինգտոնը որքանով է հակադրվելու Սոչիին և որքանով է լրացնելու կամ շարունակելու այն։ Սոչիից առաջ հակադրության մի առանցք էր ուրվագծել Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը Վալդայում, որտեղ ելույթ ունենալով նշել էր, թե իր տեղեկությամբ Վաշինգտոնյան տարբերակը ճանաչում է Արցախի հանդեպ Ադրբեջանի ինքնիշխանությունը։ Հայաստանում իհարկե դրան անմիջապես հակադարձեցին, հիշեցնելով Ռուսաստանի Դաշնության նախագահի հայտնի խոսքը այն մասին, որ միջազգային իրավունքի տեսանկյունից Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Պուտինը այդ մասին հայտարարեց դեռևս 2020 թվականի նոյեմբերի 9-ից օրեր անց։ Մյուս կողմից, սակայն, հարկ է նկատել իհարկե, որ Պուտինը խոսել էր միջազգային իրավունքի տեսանկյան մասին, ինչը ուշադրության արժանի նրբություն է հատկապես այսօր ծավալվող միջազգային զարգացումների և փաստացի երրորդ աշխարհամարտի հիբրիդային ծավալման պայմաններում, որտեղ աշխարհակարգային փոփոխության հեռանկարները ստացել են անկանխատեսելի բնույթ։ Պուտինը ինքը միջազգային իրավունքը դե-ֆակտո կասկածի տակ է դրել ուկրաինական պատերազմում։ Սա չի նշանակում, որ վաղն էլ այդ հանգամանքը կասկածի տակ է դնելու Արցախում և հայտարարելու է, որ Արցախը Ադրբեջանի մաս չէ։ Առավել ևս, անգամ այդպիսի որևէ հեռանկար պատկերացնելու դեպքում միամտություն է պատկերացնել, թե Արցախը հայտարարելու է Հայաստանի մաս։ Բայց թերևս փաստ է, որ Պուտինը ինքը ռազմավարական առումով ունի Արցախի կարգավիճակը արկախելու հակվածություն, առնվազն այն համատեքստում, որի մաս նա հայտարարեց նույն Վալդայում, ինչը սակայն մնաց օրինակ հայաստանյան հիմնական ուշադրությունից դուրս, մինչդեռ դա գուցե առավել էական էր Վալդայան ելույթի համատեքստում, քան մնացյալ հայտարարությունները։ Խոսքը այն մասին է, որ Պուտինը առաջիկա տասնամյակը
հայտը արեց անկանխատեսելի համաշխարային իրողությունների առումով։ Իհարկե, Պուտինի խոսքը բավարար չէ այդտեղ եզրահանգման համար, բայց բոլոր դեպքերում անկասկած է, որ իրավիճակը իսկապես անկանխատեսելի է, եթե անգամ շատերի կարծիքով առավել քիչ ժամկետային կտրվածքի համար։ Իսկ եթե իրավիճակը այդ առումով անկանխատեսելի է, ապա մեծ հաշվով հարաբերական է դառնում նաև ցանկացած տարբերակ հայ-ադրբեջանական հակամարտության կամ արցախյան հարցում, լինի ռուսական, թե վաշինգտոնյան, թե որևէ այլ։ Աներկբա է դառնում այն, որ Հայաստանը պետք է կանխատեսելի հարաբերություն աշխատանք կառուցի թե մեկ, թե մյուս, թե բոլոր հնարավոր ուղղություններով, ձգտելով որևէ տարբերակում առավելագույնս պաշտպանել իր շահը, իր կարմիր գծերը, միաժամանակ իհարկե պահելով կառուցողական տոնայնությունը և տրամադրությունը։ Հարցը այդպիսի պատրանք ստեղծելու կամ խորամանկելու մասին չէ, այլ թե Մոսկվայի, թե Վաշինգտոնի ուղղությամբ Հայաստանի և Արցախի անվտանգության հստակ չափանիշներ և տրամաբանված նշաձողեր սահմանելը։ Բարեբախտաբար, թե դժբախտաբար Ադրբեջանը մինչ այժմ թե Հայաստանի, թե Արցախի հանդեպ իր քաղաքականությամբ տվել է հայկական կողմին այդ պահանջները միջազգային դերակատարներին բավական բարձր նշաձողով միանգամայն հասկանալի ու տրամաբանված մատուցելու բոլոր հիմքերը, ցույց տալով, որ Արցախի հանդեպ Ադրբեջանի ինքնիշխանության իրավունքի ճանաչումը նշանակելու է առնվազն ժամանակի մեջ Արցախի հանդեպ Ադրբեջանի նոր ագրեսիայի իրավունքի ճանաչում։ Այլ կերպ ասած, Երևանը կարգավորման գործընթաց փորձում է բերել խաղաղության օրակարգ, իսկ Ադրբեջանի սահմանած պահանջները ապագա պատերազմի հիմքեր ձևավորելու օրակարգային տրամաբանությամբ են։ Հետևաբար, Հայաստանը այդ առնչությամբ ավելոր հավակնություններից զերծ տրամաբանական ու պարզ հարց ունի միջազգային բոլոր դերակատարներին։ Նրանք իրենց ներուժը ու ջանքը պատրաստ են ծառայեցնել խաղաղության, թե պատերազմի օրակարգին։